Փոթորիկ Կովկասում ինչպես են պատերազմել Ադրբեջանն ու Հայաստանը Ղարաբաղում։ Ռուսական գազետա Կայքը սեպտեմբերի 8-ին հրապարակել է Փոթորիկ Կովկասում ինչպես են պատերազմել Ադրբեջանն ու Հայաստանը Ղարաբաղում հոդվածը, հիմնվելով ռազմավարությունների եւ տեխնոլոգիաների հետազոտությունների Ռուսաստանյան կենտրոնի զեկույցի վրա։ Հոդվածն ըստ էության մեջբերումներ է Բուրյանա-Կովկասիա զեկույցից, որը թարգմանաբար ներկայացնում են ազատություն ռադիոկայան Կայքի։ Համազային զեկույցի Հայկական կողմը 44-օրյա պատերազմում ապարտվել է նախ եւ առաջ հակաօթային պաշտպանության հոբ համակարգերի հնացած լինելու եւ ռազմական գործողությունների ժամանակ տարբեր ստորաբաժանումների միջև պատշաճ կոորդինացիայի բացակայության պատճառով։ Հայկական կողմը չի ունեցել ժամանակակից հոբ մեծամասամբ, ոչ միայն 90-ականների ձեռքբերված համակարգերային։ Նույնիսկ բուկ համակարգերը, որ ցուցադրվել են Երևանում 2017 թվականի զորահանդեսի ժամանակ կենտրոնի աղբյուրների ըստ դմապ, Հայկական կողմին չեն պատկանում, ոչ միայն մի երկրորդ Ղարաբ մի Փաստացի ճուներ այդ համակարգերը ցուցադրված Զենիթա-Հերթիռային համալիրները փոխանցվել են Գյումրիի ռուսական ռազմակայանից եւ ներկրվել հայական զինված ուժերի խողակման գույներով իսկ զորահանձից հետո վերադարձվել են Բաչիայի հայկական կողմը չի կարողացել համակարգել իր հոբ ուժերն ու ավիացիան, լուրջ խնդիրներ նաև այն, այն որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության գիծը կառուցվել 90 էր 90-ականներին եւ ամփոփոխեր մնացել նույնիսկ ապրիլյան պատերազմից հետո։ Պաշտպանական գծերի ստեղծումից ի վեր գրեթե ամփոփոխ են ցորցել Ստեփանակերտի եւ Շուշիի մատույցներում տեղակայված ենակետերը, ինչպես նաեւ միշարքайл ամրություններ եւ հրամանատարական կետեր։ Դաշգալիորեն ողջունել է ադրբեջանական կողմի հիմնական նպատակների սահմանումը եւ կետային շապատների ընդհանձկում հայերը լուրջ ջանքեր չեն գործադրել իրաս տեխնիկան օթային հարվածներից խողարկելու համար սեպտեմբերի 27-ին ինտենսիվ գործողությունների առաջին օրվա ընթացքում ադրբեջանին հաջողվել է ոչինչ հասնել լեռնային Ղարաբաղի հոբ միջածների 60%-ը եւ հրետանու 40%-ը այդ գայտակնային հարվածը փաստացի պայթացրել է հայաստանի պաշտպանական համակարգությունների մեծ մասը պատրեազմի ամենավաղ փուլում ադրբեջանը համաձայնել է կանգնեցնել պատրեազմը ոչ միայն քաղաքական նկատառումներից ելնելով այլև այն պատճառով որ mass-ը սփռել էր անօթ Զայգուչի հերինակներն ավելի չեն վստահում զոհերի մասին պաշտոնական բագֆիտվիալներին Ադրբեջանի զինծառայողների կորուստների մասին տվյալները հայտարարվել են պատերազմի ավարտից միայն մեկ ամիս անց եւ անսպասելի լուրջ են եղել 2021 թվականի հունիսին պաշտոնական ցուցակում 2900 զոհ եւ 14 անհետ կորածcas սակայն մի քանի անգամ ավելի մեծ կորուստները ցույց տալիս պատերազմի սկսվելուց առաջ եւ հետո Ադրբեջանի գերեզմանատների արբանյակային լուսանկարների համեմատական ուսումնասիրությունները ծեց կրտուկ գորիսում գիզակետում արուշանյանների ընտանիքն է Հարաբարակի տեղեկություններով մեխանիոր առաջ Գորիսում քաղաքական հողի վրա մեծ վիճաբանություն է տեղի ունեցել Արուշ Արուշանյանի դաշինքի թիմակիցների եւ մի խումբ յերիտասարների միջև, որը վերացվել է աղմկոտ ծածկերտուքի՝ դուժասներից մեխանիստն անգամ տեղափոխվել են Հիվանդանոց։ Մեր աղբյուրի փոխանցմամբ վիճաբանության գլխավոր դերակատարը Արուշ Արուշանյանի փեսան Խրոջ ᱟմուսինն է եղել։ Իսկ Արուշանյանի հորեղբոր Թորանը մարմնական ցաներ վնասածներով տեղափոխել են Երևան։ Տեղեկությունը փորձեցին ճշտել Արուշ հարցրեցինք թե ովքեր են եղել վիճաբանողները ինչ խնդիր են ունեցել իրենց հետ որն է եղել դրթապաճը մեզանից ոչ ոչել ոչինչ չի կարող ուզալ ես գործով Երևանում եմ տեղիak չեմ դե գիտեք ոնց դելուրերեն օթից กาխվաթ շորջան արվում են, են մարտիկ էլ սիրում են հիմա այդպես ինչ ասեմ ասաց նա մերճեշ գրտող հարցին թե եղբոր թորը ցաներ վնասվածքնեով Երևանում է պատասխանեց տեղիak չեմ այսու ամենայնիվ պարոն Արուշանյանից հետաձգրվել էինք թե առաջիկայում առանձորդトゥ ինչ զեվաչափով են 100000 արշավներն ընդհանալու մենք 100000 արշավներն այդպես չենք էլ անելու իրեն ժամանակին ժողովուրդը 99% զանտ տվեց այսօր էլ տեսնում են արած աշխատանքները Ու նույն ժողովուրդնալ գնահատականը կտա չեմ, կարծում որ առանձին ներ ներկայացան թույլ է լինելու ընթացքը իշխանությունն օգտագործած պլան B-ն, որ խափանի, բայց այդ քայլեր արեցին եկան նույնիսկի մոտ քաղաքապետարան նայում են գորցկա արված փողջը կա դուրս գրված, մենք մեր միջոցներով արել ենք, հետո ինչ որ մեր արածը, ինչ որտեղ չենք բացらっしゃնելու ցուցադրել։ Պատերազմը կանգ առավ ընդհանուր 28 կիլոմետր հեռավորության վրա։ Թուրքը եկավ մեր ռունկին նստեց։ Ինչ էս իշխանությունն ուզում է որ ընդհանրապես ձայն չհանեն Ասենք ինչ արել եք, լավ է կարել։ 3 անգամ խրամատ փորեցին, ասած Գորիսի կалаնավորված քաղաքապետի հայրը Արմեն Հովանեսյանն իր Facebook-յան էջում գրում է. Ծանոթացեք, այս լուրջ դեմքով Խափուսի-Կարտեքինով սուբյեկտը Էդգար Ղազարյանն է, ՍԴ աշխատակազմի նախկին ղեկավարը, ով բնականաբար մեغմասած ուղագիի աբիժնիկ է, բայց ինքնն էլ չի դիտի կյանքից ա աբիժնիկ թե Հայաստանի հարաբեության քաղաքացուց soim parona of arvochinche nakhkin kelani het amur talerov kapvats ir khuntayits yet chmenalov voroshele handgnel hh angakhutyan masnavorapes kayanalik michots harumneri hush yerekoim asov Լուսանկից անդին հայտնված պարոն, քես ովա թույլ տվել որ հանդգնես ու միհատել սիմվոլիզմից խոսես, չհասկանալով դրա էության մասին, դա դերմիկոմ, այ ապաշնոր եւ պատերազմի ժամանակ մկան ցակ մտած Երևույթ, երիկ չէ հերոսների անունը շահարկիեք, ձեր փտած կլանով եւ խաղակ մարդկանց հույզերի հետ։ Թե ի վերջո բոլորդ ուզում եք ընկնել խաղակացու ցասման ալիքի տակ, ուզում եք սրփվեք, ջաղջախվեք, օրինակ քո քաղաքական հայր Ռոբերտ Սայդովիչը Հեդար Ալիևի հետ լավել եւ թեախմությանը մասնակցել եւ ուտ որ լիքը բաներ հիմա սենսա գլուխը թաղված է այդ ռոբի մոտ չգիտեմ մոռացել էր թե պապատ մի քանի նախադասություն գրելու հրահանգա տվել այ անհայրենիքն ականքներ հայաստանի հանրապետության անկախությունը մի շահարկիեք անթասիբեկ բոլորդ շահամոլիև փողի մեռած է արմեն հովանիսյան ձևավորած իշխանությունը պայքարում սա պետք է ֆիքսենք եւ որ ես օրո ցերեքով 20 տարվա դավաճանները ամեն օր բարձր գොරոմ են դավաճան դավաճան ես նորից եմ ասում ինչքան էլ դրան բարձր կամ շատ գොරան ինենց այդ լրատվամիջոցներում դավաճան կամ փողոսներում դավաճան միևնույնն է իրենց օրը ցերեկով դավաճանությունը իրենց բوزի տղությունը կներեք 1000 ներերություն մայրեր քույրեր չեն կարող բարդ թե հայաստանյան հարաբցյան քաղաքացիների կողմից ձևավորված իշխանության վրա նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ դա մենք պետք է ֆիքսինգ եւ դրա ապաթյուսներ, դրա գնհատականներ ընտրությունների ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնացին ընտրտեղամասում եւ որոշեցին իրենց ընտրությունով դավաճանը ով է եւ ամեկին դրին իր տեղը հիմա է, ռոբիկին, սերժին, լևոնի, եւ հիմա ուղիղ ասում եմ Ռոբիկին Սերժիկին, Կորլևոնի, այդ Զարուհի Մարոն Գևորիմովերիկին, այդ դրանց այդ դրան, դրան, է ջեպի շներին չեմ անդանարնում ես ուղիղ ասում եմ իրաստ տերերին դուք միևնույնն էի ինչքան է, է բարձր ձեր ջեպի շների հետ գորակ դավաճան դավաճա միևնույնն է ձեր օրը ցերեկո 20 տարվա դավաճանությունը այս սրիկաներ այդ թուրքախոսեր այդ թուրքախոսեր այ հայերենի քիտիապետողներ այ հայաստանի հանապետության հարստությունո վաճառողներ եւ հայաստանյան հանրության քաղաքացիներին գերեվարած պետականքներ, հայազգի հաշվին հարստացածներ, միևնույն է դուք ձեր դավաճանությունը, ձեր ծրիկայությունը, ձեր բوزի տղությունը, այս խոսք կնօլից եմ ասելու, իրլի ինկերներ հազար ներեցում, այᱨեր-քույրեր, չեք կարողալու բարձել, վերնագրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ձևավորված իշխանության վրա։ Սիրելի ինկերներ, սիրելի հայրենակիցներ, Հրանք որ այս վերջերս ես 3-4 ժամ է մի քիչոր դուրս եկան զինվորների ծնողների ատմասկիտակ ես Ջեբիշեները, Ռոբիկի Սերժիկի Ջեբիշեները մի 4 ժամ, միջև սեպտեմբերի 21-ը Հայաստանի Հանրապետության անկախության եւ 30 տարվա հանուն անկախության իրենց կյանքը հերոսաբար նհատակված մեր եղբայրների սեպտեմբերի 21-ի էդ միջոցառման վերաբերյալ դրանք 3-4 օր էլ կառավարության շենքի դիմաց շան նման հաճում էին խոսքս վերաբերում է Ռոբիկի եւ Սերժիկի ջեպիշչների մասին այն ճակերտավոր են քաղաքական ճակեր գործիչների ովքեր զինվորի զ զին...